Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը։ Այսօր ուղիղ տեսակապով միացել ենք Արցախի Հանրապետություն, որտեղ զրուցելու ենք Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանի հետ։ Պարոն Բադասյան, բարև ձեզ, շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք։ Եվ այսպես Պուտին-Փաշինյան հանդիպումը կայացավ, որտեղ Փաշինյանը նշեց, որ Ղարաբաղի կոնֆլիկտը շարունակում է մնալ չլուծված։ Հայաստանի տեսանկյունից դուք ինչպես եք այն մեկնաբանում և կա արդյոք սրա մեջ ներքին և արտաքին ուղերձ, համեցեք։ Գիտեք ինչ, Արցախի հարցը Ալիևը կասի չկա, Փաշինյանը կասի կա կամ ինչ, դա չէ հարցը, հարցը այն է, որ ստեղծված այս նոր իրավիճակում Արցախի հարցը չի լուծված այն տեսանկյունից, որ փաստորեն եթե վերցնենք Ալիևի Արցախի հարցը լուծված է, դա այդպես չի, որովհետև արցախցին այդտեղ ապրում է։ Ի հեճուկս Ադրբեջանի, իր կտիտակ, ասինքն Շուշիից ներքև և ամենուրեք Ադրբեջանի կտիտակ արցախցին ապրում է իր հողում, նույնիսկ եթե նրան սպանում է, ինքը դարձյալ ապրում է։ Որեցոր օր-օրի վրա մենք հիմա փորձում ենք առաջ գնալ, զրոյական կետից սկսել ենք և օրեցոր առաջ են գնում, ու այդպես էլ պետք է թարթարնենք ու գնանք։ Սա մեր պայքարի ձևը, մեր պայքարի ձևը սա է մնում։ Հիմա ինչ կասեն ղեկավարությունները, դա այնքան էլ կարևոր չի։ Կարևորն այն է, որ որպես Ադրբեջանի պրոբլեմ Արցախը այստեղ ապրում է, այստեղ հայ ապրում, դուք պատկերացնում եք նրանց վիճակը։ Իրեն տեսնում են, որ այսքանից հետո արցախցին չի լքում։ Տեսեք, բայց այդուամենայնիվ Արցախի կոնֆլիկտի բանակցային կողմ, որպես այդպեսին, հա, հայկական կողմ, սենց ասենք, Հայաստանի իշխանություններն են, բանակցողը Հայաստանի վարչապետն է, իդեմս Փաշինյանի, ով Արցախի ծննդյան օրը Արցախ չայցելեց։ Հետևաբար Մոսկվայում անել մի այսպիսի հայտարարություն, բայց սեփական ոտքով չգնալ այդ նույն Արցախի տարածք, չի հակասում մեկ-մեկու։ Իվերջո, ինչ շեշտադրում դուք կարանձնացնեիք Պուտին-Փաշինյան հանդիպումից։ Ես Պուտին-Փաշինյան հանդիպումից ճիշտ ասած, անկեղծ ոչինչ չեմ սպասում, և հիմնաշարունակեմ իմ միտքը, կարևորը այն է, որ արցախցին այստեղ ապրում է, մնացածը երկրորդական է, որովհետև եթե արցախցին այստեղ չապրի, ապա Փաշինյանը տեղից էլ կրակ դառնա, չի կարա հարցը լուծի։ Եվ Մինսկի խմբի համանախագահները կլինեն, ով կլինի, չեն կարող Արցախի հարցը լուծեն։ Արցախցին, ասիկան, Նախճևանում չունեին հայ մարդ, Նախճևանը պրոբլեմ չի այլևս մեր համար, դա զուտ պատմական տեսանկյունից է պրոբլեմ։ Իսկ Արցախում քանի հայ են ապրում են, ուրեմն Արցախը պրոբլեմ է, հիմա եկեք նրանց համար պրոբլեմ ստեղծենք նրանով, իսկ ասիկան զրայական կետից սկսենք, էլի։ Հիմա մեր խնդիրը նա է, որ այդ հարցը լուծեցինք, այ հաջորդ հարցը, որպեսի պրոբլեմ ստեղծվի, պետք է լինի նաև օր-օրի զարգացում, գյուղատնտեսության բնագավառում, անվտանգության բնագավառում, տեղահանվածներին տեղավորելու, շինարարության բնագավառում, այգիների ստեղծման, ժրային համակարգի ստեղծման։ Հա, բայց արվում են այս խնդիրները։ Այս ամենը մենք անում ենք, եթե ուշադրություն դարձել եք երեկվա հրապարակված իմ ֆեյսբուքյան էջում տեսանյութերին և իմ կից մեկնաբանությունը դրա, ապա դուք կտեսնեք, որ մենք սկսել ենք արդեն առաջ գնալ։ Պարոն Բադասյան, եթե անում եք, ինչու են հադրություններն այստեղ կառավարության շենքի առջև բողոքում։ Գիտեք, հադրությունների ես առանձին հայտարարելու եմ այդ մասին, հադրութների պայքարը և ճիշտ է, և սխալ։ Հադրութների պայքարը այստեղ մենք ցավոք սրտի չենք կարող ընդունել, չենք կարող այստեղ տեղավորել ընդունել բոլոր հադրություններին, մի մասը դրա համար այդտեղ է մնում, սակայն մենք այսօր աշխատուժի կարիք ենք զգում, այդ շինարարություններում աշխատում են, նույնիսկ ես այդ տեսանյութերով ցույց եմ տվել, Պարսկաստանի քաղաքացիները, պարսիկներն են աշխատում, 32-33 հոգի պարսիկներ են աշխատում, հիմա օրինակ, եթե դրանց տեղը տեղահանվածները աշխատեին, շատ լավ կլինեց,
նրանք դեռևս չգիտեն այդ մասին։ Ես համոզված եմ, որ չգիտեն այդ մասին, որովհետև 5-6 օրը որ սկսել են աշխատանքները, եւ մեր քաղաքացիների նույնպես դա վերաբերվում է։ Եթե օրինակ Ռուսաստան են գնում աշխատելու, այնտեղ ամենաշատը այսօրվա դրությամբ վարձատրվում են ռուսական ռուբլու արժեզրկման պատճառով, ստանում են մինչև 300-400,000 դրամ։ Այստեղ դրանից շատ է վաստակում։ Եվ հադրութները այստեղ ճիշտ են այդ իրենց այդտեղ գտնվելը, որովհետև պատանաբեր են, բա ինչ անեն, բա ոնց անեն։ Եվ հաջորդը, իրենք այդտեղ տակ են պահում Միսկի խմբի համանախագահներով մեր հարցերը, եւ նրանք սկզբից ասացեցի, այստեղ մնալու տեղ չունեն, եւ պետք է պատասխանեն իրեն։ Պամադասյան, Մարտակերտում մարդը իր այգում գործ անելիս սպանվում է թշնամու դիպուկահարի կրակոցից, սրան զուգահեռ ասենց քարոզ է ընդհանուր գնում Հայաստանում, հա, ամեն դեպքում այդ մասին բարձրաձայնում են շատ բարձրաստիճան չինովնիկներ, որ պետք է բացենք խաղաղության դարաշրջան եւ մեր հարևանների հետ խաղաղ ապրենք։ Դուք ո՞նց եք նախ սա պատկերացնում։ Մեկ, եւ ունեք արդյոք այս երկու տարբեր իրականությունների մեջ իրար հակասող իրականություններին մեկնամանություն։ Բա ես ասում եմ, եւ ասացի այդ հարցը այդ մասին, որ մեր դժվարությունները, որ ասենքան Մարտակերտում սպանել են իր այգում քաղաքացին, կարող է դա Մարտակերտում չլներ, Մարտունիում լինել։ Այսինքն որտեղից որ թուրքերը տեսնում են, որտեղ որ տեսնում են, որտեղ սահմանակից է իրենց, իրենք կարող են սպանել, ես սպանեցի։ Բա ոնց են խաղաղ գնում ապրելու, ոնց են գնում խաղաղությանը։ Սա իսկապես մեծ ռոբերգություն և պրոբլեմ է սա։ Սա են սրանք են դժվարությունները, իսկ եթե մենք դրան, բա թշնամի է, բա ինչ ենք կարծում, թշնամի է, թշնամին այդպես պիտի, այդպես պիտի ամենք։ Բա եթե չէ, որպես մենք եկեք խաղաղ ապրենք։ Մյուս կողմից էլ խաղաղության մասին, եւ այդպիսի մարդկանց հետ մենք խաղաղության սեղանի շուրջ նստենք, դա աբսուրդային, աբսուրդի շարքից է։ Այսինքն մենք պետք է զգանք, որ եթե մենք խաղաղություն ստորագրեցինք եւ խաղաղ ապրեցինք, ուրեմն մենք ցիվիլ ժողովուրդ ենք, նրանք վայրենի։ Ուրեմն պետք է դժվենք մենք։ Պարոն Բադաժան, այդ դեպքում ինչի ենք հայտարարում, որ այսինքն մենք կամովին, որ զգտի Փաշինյանը խաղաղություն ստորագրի, մենք դեմ ենք դրա, մեր ժողովուրդը պիտի դեմ լինի դրա։ Խաղաղություն, երբ որ իրենք իրենց դաստիարակված կփայեն, խաղաղություն, երբ որ խաղաղության միջնորդը, օրինակ դրան դեպքում Ռուսաստանը, նման դեպքերում կքաշի եւ կգնդակահարի հակառակորդի, կամ այդ նույն դիպուկահարին պետք է պատասխանատվության ենթարկվեմ, եթե հիմա լուրերը տարածում, որ ձերբակալեն, նա ձերբակալեն ոչ թե այնտեղ, այլ Արցախում կամ Ռուսաստանում, դες հիմա հաջորդ անգամ կանեն, իսկ ի՞նչ հնարավոր Ադրբեջանի բանդում նրան ձերբակալեն, նրան հերոսի պես պահելու են, Սաֆարովի օրինակը կա։ Դուք ասում եք, որ ժողովուրդը պետք է դեմ լինի, ոտքի կանգնի, բայց ժողովուրդը դեմ, չգիտեմ դեմ է թե չէ, բայց ոտքի չի կանգնում։ Հիմա Փաշինյանը ինչ էլ ստորագրի, մեծ առումով կասկած ունեք, որ ժողովուրդը, հա, կարող է ինչ-որ զանգվածներ դուրս գան, բայց մեծ առումով չի լինելու, հա, փողոցային տնվզում, 100 հազարավոր մարդիկ փողոց են դուրս գալու։ Ավելին, այսօր հենց հիմա ժամեր առաջ հոգևոր առաջնորդներն են հանդիպել Ադրբեջանի, Ռուսաստանի եւ Հայաստանի, ու էլի Լեռնային Ղարաբաղի հարց են քննարկում։ Այսինքն, ինչ է կատարվում, պարոն Բադասյան։ Նիկոլ Փաշինյանը ինչ էլ որ լինի, ինչ էլ որ ստորագրի, այո, ճիշտ նկատեցիք, ինքը աջակցություն ունի, ասենքն նույնիսկ հակազգային, բայց ինչքան հակազգային, ժեխի համար այնքան լավ, որքան հակազգային, ժեխի համար այնքան լավ, առանց վիրավորելու խնդիր, հաստատ 100%-ով Նիկոլ Փաշինյանը աջակցություն ունի, ինքը գիտի, որ աջակցություն ունի, հարցը նրանում է, որ մյուս կողմից էլ մեր դժվարությունները այն է, որ երբ որ Նիկոլ Փաշինյանի դիրքերը պատանում է եւ ժեխը սկսում է հասկանալ, որ Նիկոլը այդքան էլ իրենց ձեռք չի տալիս, ապա իսկույն կարծես թե պայմանավորված, իսկույն դեսանտի պես ասպարեզ է իջնում Ռոբերտ Քոչարյանը եւ աջակցում Նիկոլին։ Այսինքն ինչպես աջակցում Նիկոլին, Նիկոլին մեղադրում է
ավելի հավասարակշռված եւ ավելի այսպես փաստացի նյութերով։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է Նիկոլին պաշտպանել։ Ինքը կամ գիտակցում է, կամ չի գիտակցում, որ ինքը դրանով Նիկոլին պաշտպանում է, որովհետեւ իրեն այնքան էլ հատում։ Մանավանդ Նիկոլի կողմնակիցները, այսինքն ժեղ կոչված, այնքան է հատում, որ որքան էլ որ գիտակցի, որքան էլ որ գիտակցի Նիկոլի հանցագործությունը, ամենայն դեպս պաշտպանելու է նրան։ Եվ այս տեսանկյունից, այս մեթոդով, այս սատանիզմով Նիկոլը կարողացավ ընդրուսներում այսպես կոչված ճակերտների մեջ մանդատ ստանալ։ Եվ ինքը շարունակում է այդ ուղիները։ Եվ Ռոբերտն էլ օգնում է իրեն։ Ռոբերտն էլ իրեն օգնում է, կարծես թե։ Այդ տպավորություն ունեմ ես։ Բայց ի՞նչ է դրանից շահում Քոչարյանը և արդյոք չի գիտակցում դա մեկ, և երկրորդը պաստորեն ըստեղության Նիկոլ Փաշինյանի ձեռնտու է Քոչարյանի պես ընդդիմություն։ Իհարկե ձեռնտու է, թեկուզ ինքը վարքաբեկվում է, էլ ավելի վարքաբեկվում է գիտակից մարդկանց կողմից, սակայն մյուս կողմից ամրապնդում է երկերը ժեխի մոտ։ Պարոն Բադասյան, մի վիրավորեք, ինչու եք ասում ժեխ։ Դա առաջին անգամ չէ, ես որ ասում եմ, ես խնդրում եմ, ես այն ժամանակ, այնքան ժամանակ ասեմ, մինչև ժեխերը ուղղվեն, գիտակցեմ, որ Նիկոլը արհավիրք է այս ազգի համար։ Եվ երբ որ իրենք գիտակցեն, փողոց դուրս գան Նիկոլի դեմ, այն ժամանակ ես հրապարակից ներողություն կխնդրեմ։ Ինչ կարող է անել Փաշինյանը և ինչ հնարավորություն ու շանս ունի Հայաստանը վերջին զարգացումների համատեքստում, հատկապես ադրբեջանա իրանական։ Նիկոլը շատ բան կարող է անի, բայց կարծես թե տպավորություն է, որ անում է ճիշտ նույն ձևի ադրբեջանանպես քաղաքականություն։ Օրինակ, Պարսկաստանը օդը փակել է, բայց Հայաստանի իշխանությունները օդը բացել են։ Ադրբեջանի մասին է խոսքը, Ադրբեջանի համար օդը բացել է։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է ուղղակի դեմ գնալ իրիս քաղաքական, իրիս շահերին դեմ գնալ։ Պարոն Բադասյան, ներքին Հայաստանի ներքաղաքական կյանքում դուք հետաքրքիր sense մեխանիզմ բանաձև տվեցիք, հա, որ այսօր Փաշինյանը բանակցում է ներքին հենց որոշակի բան է դուրս գալիս, ամբողջության ալիք ասպարեզ է գալիս Ռոբերտ Քոչարյանը տարբեր նախաձեռնություններով, դրանով մեղմելով այդ զայրույթը ընդդեմ Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն այս սխեմա ուրիշ խաղացող չկա՞ լավ այսօր դաշտում միայն Քոչարյան Փաշինյանն, որոնք ըստ ձեր վերլուծության մեկ-մեկու օգնում են։ Ես համոզված եմ, որ եւ ինչ է մեզ սպասում։ Համոզված եմ, որ բևեռացված այդ երկու ուժերն են։ Ժողովրդի մեջ բևեռացված այդ երկու ուժերն են։ Իսկ ի՞նչ է նշանակում բևեռացված, դա երկու բևեռ է լինում՝ հյուսային եւ հարավային։ Իսկ բևեռացված, որ ասում եմ, այդ տեսանկյունից ասում եմ, բևեռը լինում է երկու։ Երեք չի, երրորդ բևեռ չկա։ Հիմա իրենք դարձել են արդեն բևեռները։ Քիչ առաջ ես որ ասեցի, օրինակ դրա մասին, հիմա մի քիչ պարզաբանեմ, հենց որ օդը փակեցին, Պարսկաստանը փակեց օդը, Հայաստանը իսկույն բացեց դա։ Եվ քանի որ չեն կարող Նիկոլ Փաշինյանը դայել գցել հների վրա, ասեն հներն են մեղավոր, բա հներն են բացել, որովհետև օդը հնում փակ չէր, օդը հները չէին բացել, երբեք չէին բացել։ Թուրքիան չեն փակել ու չեն էլ բացել։ Պատրաստ ադրբեջանցիները չէին օգտագործում Հայաստանի օդը։ Հիմա հենց դա տեսավ Նիկոլը, դա զգաց, որ իր երկերը գերերում են, ես արդպես են ենթադրում։ Իսկ կույն ինքը ազդարարեց Տրիվանը, Տրիվոկը ազդարարեց, և Ռոբերտը եկավ ասպարեց։ Դա կամ պատահականություն է, կամ զուգատիպություն, բայց չի լինում էլի նման պատահականություն։ Օրինաչափությունն է դա հիմա լինում, այսինքն դա օրինաչափ երևույթ է, ես տեսնում, որովհետև հանդիպումներում ի՞նչ է նշանակում Ռոբերտ Քոչարյանի մասնակցությունը։ Մենք բոլորս էլ դարդ էինք անում դրա համար և գիտեինք, որ սա տանուլ տված է, քանի որ հեղափոխությունը չիրացնելուց հետո Նիկոլ Փաշինյանը ոչ միայն հեղափոխությունը իրապես չիրացրեց, այլ ինքը
երբ որ խոստացավ, որ ոչ մի ձուկ, ոչ մի մուկ չեմ պլստալու, այս բանը ասաց, եւ ինքը հիմա փաստորեն ստացվեց վերջում, որ համ ձկները պլստացին, համ մկները պլստացին։ Եվ Քոչարյանին էլ բռնել բաստողնել ինքը կամաց-կամաց դարձրեց չարության սիմվոլ։ Նիկոլ Պարոյանը Քոչարյանին դարձրեց չարության սիմվոլ եւ իսկ կողմից նշանակված սահմանադրական դատարանի նախագահի միջոցով անգամ արդարացրեց Ռոբերտ Քոչարյանին մանիպուլյացիոն ձևով, որպեսզի կները օգտագործելու շեխը պատկերացրի, թե Ռոբը այնքան է հզորի գումարով, որ ես խեղճ Նիկոլը չի կարողանում դեմ առնի, որովհետև դատավորները կաշառված են, դատավորները հմերից են եւ այլ նման բաներ։ Եվ Ռոբին դրանով քաշ տվեց դեպի ձգեց դեպի ընտրություն։ Ռոբը այդ խայցը կուլ տվեց, գնաց ընտրության, մեծամտաբար ասելով կրելու է, ես էլ աշխատեց իր դեմ, եւ անսպասելի բոլորիս համար հաջողվեց Նիկոլ Փաշինյանին մեր այսքան տաղանդավոր ու խելացի ազգին մոլորեցնել ուղղակի։ Ավարտում ենք 1-2 րոպե։ Ինչ ներքաղաքական զարգացումներ եք կանխատեսում Հայաստանում, ընդդիմությունը հայտարարել է, որ փողոցային պայքարի է դուրս գալիս, եւ սրան զուգահեռ ինչ արտաքին զարգացումներ կարող են լինել, փորձագետներ կան նշում են, որ միջև տարեվերջ այդ այսպես ասած խաղաղության մեծ պայմանագիրը կստորագրվի։ Այսպիսի պայմաններում իհարկե հարցը ներքաղաքական կյանքում այլևս տանուլ տված է, որովհետև ինչ է նշանակում ընդդիմությունը փողոցային պայքար։ Այսինքն մեկ անգամ ևս նրանք պետք է փորձեն ամրապնդել Նիկոլի դիրքերը, որպեսզի իրոք ստորագրի։ Ազգային ուժերը պետք է դան ասպարեն։ Այնքան սա ձգրելու է, մինչև որ չհասունանա այն պահը, որպեսզի սրանց բոլորին մենք դիտենք մեկ բևեր, այսինքն Ռոբիկ, Նիկոլ, մեկ բևեր գիտենք, հաջորդ բևերը պետք է լինի ազգային ուժեր։ Հիմա ձեր կարծիքով ընդդիմությունը այդ պայքարով ուժեղացնում է Փաշինյանի դիրքերը, որպեսզի ստորագրի։ Այո, այսօրվա դրությամբ իր պայքարով ուժեղացնում է, որովհետև իրենք ինչ երեսով են խոսում, ինչ է որ ասում են, հակադարձում են, դուք ինչ եք, եւ ճիշտ են ասում նաեւ։ Իմ ասած ժեխի մեջ էլ կան գիտակից մարդիկ, նրանք փաստերը ճիշտ են, որ չեք մոռացել Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի մեկ բոլորսը ասել հիշում ենք հովանավորությունները, որ օրինակ այսօր մենք հիշեցինք, որ հովանավորվում է ռիսկայի միջոցով Սնիկում ստեղծած ոչխարաբուծական տնտեսությունից արտահանում էին իրան ոչխարաբուծական, եւ իրենք սահմանի գլխին փայ էին ոչխարի տիրոջ է։ Եվ մեկ ոչխարից ճուկայական գինը հիմա 50-60 հազար դրամ է, այն ժամանակ էլ էպես է։ Եվ Իրանը առնում էր այդ քանակությամբ ոչխարները, առնվազն կեսը 25-30 հազար դրամ փայ էին տալիս։ Եվ դա կազմակերպում էր ռիսկը։ Այս օրինակ հովանավորությունը, հանցագործությունը, չէ՞, այս հանցագործությունների առանցքում մեր գիտակից ազգը վերածվեց անգիտակից ազգի, անոթատեսպես պարիներով, սերունդ փոխվելով, գիտությունը ժխտելով, ասպարեզ դրելով անգետներին և շատ-շատ պրոցեսներ, հիմա մենք ժամանակ եսողության պատերը ես քանահության պացատրելու։ Եվ առաջ ընկավ տհասների ու բտամիտների մեծ մասը։ Նրանք են, չէ՞, բերել երկիրը այս վիճակի, որ Նիկոլը առաջացել է, Նիկոլի նման առաջացել է։ Ուստի նրանք չեն կարող ուղղել այս մեծ արագը, պետք է նոր ազգային ուժեր կան։ Եվ հիմա ընդդիմությունը օգնում է, որպեսզի Փաշինյանը ստորագրի այսպես ասած այդ խաղաղության պայմանագիրը, որից հետո միանշանակ, այո, միանշանակ, որից հետո ինչ անի։ Ապա ոչ թե նրա համար են դեմ, որ Նիկոլ Փաշինյանը ազգակործան Քարելյան, այլ նրա համար են դեմ, որ ժողովրդի աչքի առջև հեղինակազրկվի Նիկոլը, եւ իրենք իշխանությունը դեսնեն։
իրենց իշխանությունն է պետք։ Պարոն Մատեյան, մի րոպե, այսինքն օգնելով ես ձեզ, Ռոբերտ Քոչարյան ու քաղաքական հասկանանք, հա, օգնում է Նիկոլ Փաշինյանին իր ակտիվությամբ, որպեսզի ժողովուրդը թեքվի, սկսի իրենց ատել, օգնի Փաշինյանին, որպեսզի Փաշինյանը ստորագրի փաստաթուղթ, հետո իրենք ռևանշ վերցնեն։ Ինքը այդ գիտակցությամբ չի անում, այդպես ստացվում է, ինքը չի հասկանում, որ այդպես ստացվում է։ Եթե չկա մեկը, որ բացատրի, որ այդպես է ստացվում։ Շատ ռիսկային խաղ է ըստեյության։ Այո, այդպես է ստացվում։ Ռիսկային խաղ է ստացվում։ Ցավոք սրտի այսպես ստացվում։ Կարող ենք ասել, որ քաղաքականապես Քոչարյանը գնում է վաբանկ, օգնելով, թեկուզ ձեր, եթե ելնում ենք ձեր վերլուծությունից։ Իսկ ով է ասում, որ ռևանշը կստացվի։ Ես ուտին փորձում եմ կռահել։ Դրա չի ուզում, բայց այդպես է ստացվում։ Շնորհակալություն հարցադրության համար։ Բարեկամներ, Արցախից ուղիղ տեսակապի միջոցով մեր զրուցակիցներ Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Միացյալ Հայաստան կուսակցության նախագահ Վահան Բադասյանը։ Շնորհակալություն ուշադրության համար։